Ինչպես է առաջանում էգոն։ Մարդու գիտակցության մակարդակներ։ Մենք կուսումնասիրենք, թե ինչ է էգոն, ինչպես է այն առաջանում և որտեղ է այն գտնվում։ Մարդկանց գիտակցության մեջ կան որոշակի մակարդակներ, որոնցից առավել պարզունակը կամ առաջինը ավելի մոտ է մարդկայինին, որը մենք անվանում ենք միտք։ Ինչպես է առաջանում միտքը։ Մարդկանց մեծ մասը ապրում է մտքով։ Համապատասխանաբար պետք է հասկանալ, թե ինչ է դա։ Որոշ աղբյուրներ ասում են, որ միտքը բացարձակ պատրանք է, ինչպես ամբողջ աշխարհը։ Բայց ինչպես հասկանալ, որ միտքը պատրանք է։ Միտքը աշխատում է ինչ-որ բանի հիման վրա։ Մեր ուղեղը մտքերի նստավայր չէ։ Մտքերը իրենց-իրենցով, որպես մտապատկերներ, գոյություն ունեն տարածության մեջ։ Բայց ինչու է մեր ուղեղը կամ մեր միտքը արձանագրում մտքերը և կապվում այդ մտքերի հետ։ Ինչպես է նա փոխազդում մտքի հետ։ Մենք գիտենք, որ կան կապվածություններ։ Կապվածություն այն փաստին, որ մարդը արդեն փորձել է իր համար և բաժանել է վատի և լավի։ Դրանով զբաղվում է միտքը։ Բայց ինչպես են առաջանում կապվածությունները։ Կապվածությունները առաջանում են զգայարանների շնորհիվ։ Մարդը տեսնում է կա վատ տեսողություն, կա լավ տեսողություն, հաճելին և տհաճը։ Այս ամենը ֆիքսում է այն անհատականությունը, որն առաջանում է այն բանի հիման վրա, ինչին արձագանքում է մարդը։ Այս արձագանքների շնորհիվ առաջանում է անհատականությունը։ Իսկ այն պրիմիտիվ արձագանքների շնորհիվ, օրինակ, ինձ դուր է գալիս կամ ինձ դուր չի գալիս, դա իրերի պրիմիտիվ տեսակն է, առաջանում է էգոն, որը ձգտում է հարմարավետության, և առաջանում է էգոն, որը փախչում է անհարմարավետությունից։ Հետևաբար 5 զգայարանները, որոնք նուրբ ուղիներով կապված են մարմնի հետ, մարմնական գիտակցության հետ, ձևավորում են միտքը, հիմնվելով այն բանի վրա, թե ինչ է տեսել, լսել, զգացել և այլն։ Եվ այս ամբողջ տեղեկատվությունը գրված է մարմնում։ Հետևաբար մարդկանց համար շատ դժվար է հաղթահարել այն ցանկությունները, որոնք ուղղակիորեն ազդում են մարմնի վրա։ Ես այնքան եմ ուզում, որ ամբողջ մարմինը ուղղակի ցնցվում է։ Դա նշանակում է, որ այս մարդու ցանկությունը շատ ուժեղ է գրված։ Այս մարդը խնդիր ունի, քանի որ չի կարողանում վերահսկել այդպիսի գործընթացները։ Այդ ցանկությունները երբեմն դուրս են գալիս սահմաններից, և մարդկանց մոտ կյանքում առաջանում են տառապանքներ։ Համապատասխանաբար 5 զգայարանները, մարմնային գիտակցությունը և միտքը ստեղծվում են արտաքին ազդեցության շնորհիվ։ Այն ամենը, ինչ մենք տեսնում ենք, այն ամենը, ինչ մենք լսում ենք, այն ամենը, ինչ զգում ենք և շոշափում ենք, այս ամենը մտքի առաջացման պատճառն է և նրա, ինչ կոչվում է էգո։ Եվ ահա դրա հետ պետք է աշխատել։ Էգոն մարդու մեջ ինչ-որ կոնկրետ վայրում է, թե դա մտքի արդյունք է։ Դա մեր բոլոր զգայարանների ամբողջությունն է։ Եթե ենթադրենք շեշտը դրվում է զգացումի վրա, օրինակ այստեղ ցուրտ է, ապա էգոյի մի մասը կարող է ֆիքսել այդ ցուրտը։ Այդ դեպքում սա զգացողություն է։ Եթե այստեղ հայտնվում է տհաճ հոտ կամ հաճելի հոտ, դա կլինի հոտառության զգայական օրգան։ Սրանք բոլորը աստրալ եթերային ռեակցիաներ են։ Հետևաբար արձագանքը որպես այդպիսին, որը տեղի է ունենում էգոյի մեջ, կապված է զգայարաններից մեկի հետ, և բնականաբար շեշտադրումը կարող է ուղղված լինել որոշակի զգայարանների։ Բայց ընդհանուր առմամբ նա պարզապես չի գիտակցում։ Նա պարզապես ասում է, որ իրեն լավ կամ վատ է զգում, իրեն դուր է գալիս կամ դուր չի գալիս։
այս գույնը լավն է, այստեղ հաճելի հոտ է գալիս եւ այլն։ Դա անհատականություն է, դա էգո է։ Նրանք այլևս չեն հասկանում, թե ինչ է կատարվում, չեն հասկանում, թե ով է իրենց առաջնորդում, որտեղից է այս ամենը։ Դա կապվածություն է, դա մի մեծ խնդիր է, քանի որ իր անձը ձևավորելու համար, երբ մարդը հայտնվում է անսովոր իրավիճակում, իսկ դրանով զբաղվում է կարմայական օրենքը, նա սկսում է տառապել այն բանի համար, ինչը իրեն դուր չի գալիս։ Դրա համար յոգայում ասում են, որ մենք պետք է սովորենք սիրել այն ամենը, ինչը մեզ դուր չի գալիս, եւ այդ ժամանակ մենք կհասկանանք, թե ինչ է օրենքը։ Ինչպես սիրել։ Դա չի նշանակում, որ մենք պետք է գլուխը կրակի մեջ դնենք կամ մեր մատը դնենք մսաղացի մեջ։ Ոչ, դա ծայրահեղություններ են։ Մենք պետք է սկսենք գիտելիքից։ Մենք փորձում ենք հասկանալ, թե որն է մարդու տառապանքի պատճառը։ Տառապանքի պատճառը չափազանց կապվածություն է զգայարանների հետ, որոնք տալիս են իրենց արձագանքները, եւ որոնց հիման վրա ձևավորվում է մի անձնավորություն, որը ասում է. ինձ դա դուր է գալիս, իսկ սա ոչ։ Ես սա ուզում եմ, իսկ սա չեմ ուզում։ Բայց նա ընկնում է անցանկալի միջավայր եւ համապատասխանաբար նա պետք է սովորի ընդունել դա։ Վերլուծելով իրադարձությունը սկզբից մինչև վերջ, նա պետք է հասկանա այն ամենը, ինչ տեղի է ունենում եւ վերահսկի։ Մենք մեր գիտակցությունը ձևավորում ենք կապվածության հիման վրա արտաքին աշխարհի հետ, արտաքին զգայարանների միջոցով։ Եթե ցանկանում եք վերահսկել կյանքը, ապա պետք է սկսեք գիտակցության ձևավորումից։ Որ պահին է անհետանում էգոն։ Էգոն անհետանում է, երբ քնում ենք, քանի որ 5 զգայարաններն անջատվում են, եւ անջատվում է միտքը։ Անհատականությունը, ինտելեկտը ամբողջովին անհետանում են, երբ խորը քնի մեջ ենք, բայց այնտեղ միշտ գոյություն ունի էություն։ Անհատականությունն ու էգոն նույնն են։ Կարծում եմ այո։ Դա նման է անհատի արձագանքին։ Ցանկացած անձնավորություն, ցանկացած մարդ ունի իր էգոն։ Անձի արձագանքը ինչ-որ բանի նկատմամբ անպայման էգոիստական է, քանի որ մարդը ձևավորված վերաբերմունք ունի կյանքի եւ իր նկատմամբ ու առաջնորդվում է դրանով։ Հոգեբանության մեջ դա համոզմունքների համակարգ է։ Ենթադրենք ես համոզված եմ, որ դա լավ է, իսկ դա վատ է։ Իսկ մարմնի մահից հետո էգոն անհետանում է։ Այն պարզապես անհետանում է մտքի հետ միասին, երբ ուղեղը մահանում է, երբ 5 զգայարանները անջատվում են։ Երբ մահվան վիճակ է առաջանում, բոլոր 5 զգայարանները հերթով անջատվում են, բայց վերջինը անջատվում է լսողությունը։ Հետևաբար արտաքինից արդեն մահացած մարդը դեռ կենդանի է, նա կապրի եւս մոտ 5-7 օր, բայց ինչ-ինչ պատճառներով նա արագ թաղվում է։ 5-7 օր մնում են հոգին եւ նուրբ մարմինները, դրա համար էլ նշում են 7 օր։ Վերջինը անջատվում է լսողությունը, եւ լսողության օրգանի միջոցով կարելի է խոսել հոգու հետ, որտեղ այլևս չկա այն ընկալումը, ինչպիսին եղել էր որպես անհատ, բայց հնարավորություն կա դիմել հոգուն։ Հետևաբար Տիբետում կա մի ավանդույթ, որտեղ լաման շփվում է հեռացողի հետ եւ նրան ուղղություն է տալիս։ Այս հաղորդակցությունը տեղի է ունենում շատ օրեր, նույնիսկ ավելի քան 7 օր։ Այնուհետև կատարվում է արարողություն, որպեսզի հոգին խաղաղություն գտնի եւ չթափառի միջին աշխարհներում։ Առաջին հերթին պետք է հասկանալ էգոյի առաջացման պատճառները։ Պետք է հասկանաք, թե ինչպես է էգոն ազդում ձեր կյանքի վրա, ինչպես է այն ազդում ձեր վրա, քանի որ դուք էգո չեք։ Առաջին հիմնական ճիշտ վերաբերմունքը ես միտք չեմ, ես մարմին չեմ սկզբունքն է։ Եթե ցանկանում եք վերահսկել այս սկզբունքները,
ապա առաջին հերթին ուսումնասիրում եք այնպիսի կարևոր հասկացություն, ինչպիսին է մտովի առանձնացում մարմնի, անհատականության և մտքի հետ։ Հակառակ դեպքում միտքը կառաջնորդի ձեր կյանքը և դուք ոչ մի լավ բանի չեք հասնի ձեր համար։ Քանի որ նույնիսկ փոքրիկ ուրախությունները, որոնք առաջանում են ինչ-որ շահերի հասնելու համար, դրանք ի վերջո հանգեցնում են տառապանքի։ Հետևաբար դուք պետք է սկսեք շատ կարևոր հասկացությունից, երբ գտնում եք հեռավորություն էգոյի, անհատականության և նրա մեջ, ինչ դուք ձեզանից ներկայացնում եք։ Այնուհետև աշխատելով, դուք գտնում եք կապեր ավելի նուրբ հոգևոր մակարդակների վրա։ Հետևաբար, եթե մենք ուզում ենք, որ միտքը մեզ հրաման չտա, որ նա իմանա իր տեղը և որ դուք երջանիկ լինեք այն երջանկության տեսանկյունից, որի մասին խոսում են բոլոր վարպետները, ապա ցանկալի է ձեր էգոն ուղղել դեպի ձեր ներսում գտնվող աստվածությանը, այսինքն միտքը ուղղել դեպի ձեզ, այսինքն պետք է այն վերածրագրավորել կամ կենտրոնացման ուժով ստիպել մտքին անել այն, ինչ պետք է և պարտավոր է անել իր բնույթով։ Այսպիսով դուք կստեղծեք պայմաններ, որոնցում նա լավ կատարող կլինի և այդ պահին ձեր էվոլյուցիան կարագանա։ Կարո՞ղ է մարդը ապրել ընդհանրապես առանց էգոյի։ Իհարկե կարող է, դա սուրբ մարդն է։ Ինչ է սուպերէգոն։ Սուպերէգոն այն էգոն է, որը ձեռք է բերում աստվածային որակ և օգնում է մարդուն արտահայտվել կյանքում, բայց դա անում է ոչ թե ինքն իրեն, այլ որպես գործիք Աստծո ձեռքում։ Ինչ է նշանակում էգոիզմ բառը։ Էգոիզմը սխալ վերաբերմունք է ձեր և ձեր կյանքի նկատմամբ, հիմնվելով այն սխալ կարծիքի վրա, որն առաջացել է ձեր հինգ զգայարանների վրա, արտաքին միջավայրի ազդեցությունից, որի միջոցով եզրակացություն եք անում, բայց այդ եզրակացությունը տեղի է ունենում այն բանի հիման վրա, ինչ դուք ժամանակին գիտեիք, տեսաք և լսեցիք։ Դա ճշմարիտ գիտելիք չէ։ Եվ ահա էգոիզմը հենց առաջանում է նրանից, որ դուք վստահ եք ձեր իրավացիության մեջ, բայց այս իրավացիությունը սխալ է, քանի որ դուք առաջնորդվում եք միայն հինգ զգայարանների հիման վրա և այն, ինչ դուք արդեն սովորել եք այս կյանքի ընթացքում, այս մարմնավորման մեջ։ Օրինակ, որոշ մարդիկ ասում են, որ չկա նախկին կյանք։ Ինչով են նրանք առաջնորդվում։ Նրանով, որ նրանք չեն հիշում։ Եթե մարդը չի հիշում, դա չի նշանակում, որ դա չկա, դա սխալ է։ Մենք շատ հաճախ ենք լսում, որ պետք է պայքարել կամ հաղթել էգոյին։ Էգոյի դեմ պայքարել կամ հաղթելը նշանակում է պայքարել ինքներդ ձեր հետ կամ հաղթել ինքներդ ձեզ, բայց դա անիմաստ է։ Պետք չէ պայքարել էգոյի դեմ, այլ պետք է էգոյի հետ ընդհանուր լեզու գտնել և միասին շարժվել էվոլյուցիայի ճանապարհով։ Առանց էգոյի զարգացումը անհնար է։